Belgorodi marzi meci il 76 otanav m gorzanvadze patsi antsnagazmen otanavi meci yegadzen ukrainio zinvats ujeru pokhanagman yentagavats 5 razmakerinere Turkio khorortaranats aineru jnshogh medzamastutyan paveratsuts shvedi antamaktsutyan haide NATO-in Shvedi antamaktsutyan haidi vaveratsuma NATO-in Turkio inknishkhan voroshumne Peskov Գմնը ափսոսանք հայտնել, որ Անկարան գործե ոչ թե ամբողջ մարդկության, այլ առանցին Դաշինքի շահերեն ելնելով Կոսաչով։ Լավրով եւ Իսրայելի ներգայացուցիչը զիրար կշտամփած են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին։ Իսրայելի եւ Համաս համաձայնություն ցերբերած են 1 ամսվան զինադադարի շուրջ Reuters։ Համաս պատրաստագամություն հայտնած է բադանտներու ազատարձակման նոր համաձայնության քննարկումը սկսելու WSJ։ Germanian Ucrania 6 տարբեր դեսակի ինքնաթիռներ պիտի դրամատրե։ Trump եւ Biden New Hampshire-ի նահանգի ներգուսակցական ընտրություններուն հաղթած են։